Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ դիզայներական աշխատանքներից մեկը, որը պատվիրել է իմ հաճախորդուհին։ Նա միշտ յուրահատուկ իրեր է պատվիրում իր սիրելիի համար։ Նրանք անգամ ունեն իրենց խորհրդանիշ տառերը, որը որ մենք ենք սարքել միասին։ Նաև այնինչ, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, Հայաստանում էլ է պատրաստվում ինքն է հենց ինձ ուղարկել նման դիզայն, հա, եւ փոխել ենք վրայի գրվածքը։ Հիմա բոլորի ցույց կտամ, ուզում եմ նշել, որ ով չունի սիրած անձնավորություն, անպայման այս տարի ունենա, քանի որ շուտով փետրվարի 14-ը, այդ իսկ պատճառով ես ուզում եմ ցույց տալ այս աշխատանքը։ Սովորաբար չեմ ուզում խառնել աշխատանքները, գործվածքը, դիզայնը, ես մեկ-մեկ եմ դիզայնանում ու հազվագյուտ հաճախորդների համար ունեմ մի քանի հաճախորդներ, որոնք սիրում են յուրահատուկ բաներ, այնենց բաներ են պատվիրում, որ ես ինքս հաճույք եմ ստանում դրանք կատարելուց, որովհետև նախ առաջին անգամ եմ անում դա և սիրով եմ անում, քանի որ զգում ես ինչքան սեր կա իրանց ցանկության մեջ և անգամ կասեմ, որ եթե ես շատ եմ զբաղված լինում, միայն այն բառը, որ գրումա խնդրում եմ, հա, իր սիրելիի համար անել դա և թեկուզ չքնես, հա, բայց անես դա հենց իր սիրելիի համար։ Ուզում եմ ներկայացնել սա, այս պաչիկը ձեզ է նվիրվում, մինչև փետրվարի 14-ը սա մեզ հետ կլինի։ Ուզում եմ ներկայացնել սա, վրայի բարերը, վերջերս ֆիլմ չի, դա ինչ-որ սերիալի նման, հա, փոքր մի քանի սերիայանոց, անունը չեմ հիշում, բայց այնտեղ հնչեցին այս բարերը, և քանի որ միշտ իմ հաճախորդին նման բաներ, որ սիրում է, ես իրեն առաջարկեցի այս բարերը, մի անգամից համաձայնվեց, որովհետև նախ այս բարերը ոչ բոլորին կարող ես ասել, պետք է այնքան սիրես, որ կարողանաս այս բարերը նվիրել սիրելիիդ, որովհետև հիմա դուք կկարդաք, հա, ես չեմ կարդա, կզգաք, որ իրոքից այս բարերը ոչ բոլորին կարող ես ասել, պետք է իրոքից սրտից բխի սա, ես հիմա չեմ կարդա, դուք ինքներդ կարդացեք, այսպես լուրջ ցույց կտամ, այստեղից սկսեք, հետո այստեղից կշարունակեք։ Ասեք, որ այս բարերը չեք կարող ասել բոլորին, ես ինձ իրավունք եմ վերապահում նաև իրենց տարերը ցույց տալ այստեղ, հուսով եմ խոսակցության առարկա Չիլյանից, հա, ասեք, որ ոչ բոլորին կասեիք այս բարերը, և եթե ունեք նման մարդ ձեր կողքին, ում որ կասեիք այս բարերը, մի հետաձգեք, ասեք, քանի որ ամեն ինչ չի, որ ժամանակի մեջ է, և հնարավոր է նաև ուշ լինի։ Այնպես որ բոլորիդ մաղթում եմ սեր, ով չունի, փետրվարի 14-ին այդ օրը գտնի, և կոմենտներում անպայման նշեք, միամաչեք, նշեք ձեր սիրելին, դիմել եք երբեք, ասել եք նման խոսքեր, եթե ոչ, եթե գտնում եք, որ պետք է ասեք, անպայման ասեք, որովհետև էլ եմ ասում, ամեն մարդուն չի, որ պետք է ասես սա, և ամեն մարդու դեմքը չի, որ ուզում ես տեսնես մահից առաջ։ Ահա, սա ուզում եի ձեզ ներկայացնել, ես հազիվ եմ գտել, ճիշտ ասած գլոբուսը, այստեղ սիրտը թղթից ենք ամրացրել, մի քիչ դժվարությամբ, քանի որ ինքը կոր է, և ամեն ինչ չի կպնում վրան, չի լինում կորի վրա այսպես ուղիղ թուղթ ամրացնել, մեր քաղաքում մի քիչ դժվար էր գտնել, հենց կապույտ
գլոբուս և դրան գումարած, որ Ֆրանսիան էսպես առանձին լիներ և այս անկյունում, ամեն ինչ ես եմ ներկել, այստեղ անգամ գծիքներ կան, որոնք որ ինձ դուր չեն գալիս, բայց փորձել եմ այս տարերը այնպես անել, որ փոքր կոծկեն։ Այդպես։ Քանի անգամ փորձել եմ ներկել, ճիշտն ասած մի քիչ դժվարություններ եղան։ Եղեցկությունը դեռ թողնում այստեղ։ Ուրեմն սա մանկական ծածկոց եմ ուզում գործել այս թելով։ Քանի անգամ գործել քանդել եմ, քանի որ սա գործեցի սկզբում 6-րդ համարի հելունով, բայց ինքը շատ էր անցքերը մեծ։ Հիմա սա գործել եմ 4-րդ համարի, ինչպես որ կստացվի, հետո արդեն միասին է կարող ենք գործել։ Եվ ես ձեզ ցույց տամ նախորդ ծածկոցը։ Այսօրվա տեսանյութում շատ այդպես պարզապես ուզում եմ ես նա ձեզ ցույց տալ, մինչ ուղարկելը, քանի որ այսօր պետք է արդեն ամրացնեմ տառատեսակները վրան, երևի թե եթե պետք է լաքեմ, լաք կկսեմ, կուղեմ մնացածը, ինչի որ սխալմունքներ կան, և եթե ասնեմ այսօր կուղարկեմ, եթե ոչ արդեն վաղը, իսկ տեսանյութը կլինի արդեն այն ժամանակ, երբ որ սա իր մոտ կլինի։ Ահա, սա ուրեմն նախորդ ծածկոցն է։ Ասեք վերցնեմ նա։ Ահա, սա նախորդ ծածկոցն է, բավական արդեն գործել եմ, գործում եմ ընդամենը գիշերը 1-ից 2-ը և առավոտյան 5-ից 6-ը սուրճ խմելու ժամանակ, այդպես մի փոքր արտանալու համար գործում եմ միայն այդ ընթացքում, դրա համար ինքը շատ քիչ է եղել։ Որ ասեմ, շատ շատ այդպես ինձ դուր է գալիս, չի ասի, բայց ասել եմ, որ չեմ քանդելու, և ինչ կա կա, տարբեր մարդիկ կան, տարբեր ճաշակներ, սա արդեն որ լվանա, ուրեմն նայք, եթե լվանամ, սա այսպիսի տեսք է ունենալու, հետո այսպես, և արդեն շարունակությունը այսպես։ Դե, վատ չի, ինքը շատ բարդ, հա, շատ մանրամասն ամեն ինչը, որ նայում եք այսպես, բայց ամեն ինչը հատ-հատ գործել, որպեսզի չսխալվել, թե այստեղ ինչ պետք անել, այստեղ, եթե հանկարծ մի շարքում է սխալվել, այսքանը քանդել բացառվում է։ Սա է հետաքրքիր նախշ, շատ այսպես բացեմ, որ ավելի պարզ երևա, լվանալուց հետո այլ ավելի պարզկի երևա, այստեղից ասել եմ սկսվում է, այստեղից վերջանում այստեղ, այս ամբողջը ինքը համարվում է մեկ նախշ։ Սա եմ փոխել այս հատվածը, ինքը ուղիղ պետք է լիներ, ես 2:30-ում էլ ուղիղ եմ գործում։ Ահա, շատ իդեալական չի, որ ասեմ, վատ էլ չի, թող սա մյուսը այսպես լինի, 2 եզրերում այսպես մեծ նախշեր, արանքում այսպես փոքր, դե տեսնենք, տարբեր հաճախորդներ կան, չես կարող այդքան մարդու համար մեկ ճաշակով գործել։ Դե սա ուղղակի հենց այնպես փորձեցի, այստեղ մի բան կա, որ մտածում եմ, որ իզուր չեմ արել այս գիծը պետք է այստեղ էլ անեի, այս մի գիծը, բայց ոչինչ, սա էլ է մի ուրիշ ձև, թող այսպես մնա։ Ուրեմն այս հյուսքերը այստեղ սովորական չեմ գործել, ինքը ճիշտ է 4 օղակից է բաղկացած, բայց ամեն 4-րդ շարքը
Հինգերորդ շարքը, հինգերորդ շարքում արդեն, բացի դա, իրան որ հինգերորդ շարքում արդեն խաչաձևում եմ, հա, պտտեցնում եմ, եվս մեկ գիծը, այսինքն երկու օղակը, մշտապես, ուղիղ երեսում ես այսպես փոխում եմ իրան։ Մենք այդ նախշը գործել ենք միասին, որ այսպես ուղակի իրան հանում փոխում ենք։ Միշտ մի կողմը, ես եթե հետո մոռանում եմ, միշտ դժվար է լինում, նորից վերհիշել արդեն որը պետքա գործես, որտեվ ես շատ չի երևում, ես պետք եմ նաև անեի թարս երեսում պտույտ, որ ինքը ավելի արտահայտիչ լիներ, ու ինձ թվում է նման գործվածքը ավելի շատ սիրուն կլինի, երբ որ մի քանի օղակ է, ոչ թե 4, ավելի շատ։ Այդպես, ամեն անգամ այդ մի քիչ դժվարությունը նրանում է, որ արդեն տեղափոխելու ժամանակ, եթե պետք է արդեն այնպես գործես, որ մի հատ էլ եւս իրան էլ պետք է օլորես, արդեն մի քիչ դա է ժամանակ տանում, սա է ժամանակ տանում, այս նախշը, սա էլ ոչինչ, դե սա, գիտեք, ուղիղ թարս, թարսի վրա ուղիղ, ամեն երկու շարքը մեկ։ Այդպես, եթե ինչ-որ մի բանը կհետաքրքրի, կարող եմ ասել, կարող եք նախշերը, հետո դուք ինքներդ որոշեք, որտեղ ինչ, պարզապես, որ ինքը արդեն այստեղ 30, քանի 38-էր, 36, օղակ միայն այս երկուսներ, հետո պետք է մի հատ էլ այստեղ լիներ, չնայած դա էլ սիրուն կլիներ, լավ, ոչինչ, կմնա հաջորդ անգամ, պետք չի ոչ մի հարցում նեղվել, ինչ կա կա, ինչ ստանում, ստանում ենք, կարևորը կրկնություն չի ինչ-որ մի բանի, հա, ոչ մեկին չեմ նայել, չեմ նայել եմ միայն սա, չեմ էլ նայել անգամ ինստագրամով ընդամենը նկարներ, այսպես, կետ գիծ, այդպես եմ գործել, այդպես ստացել եմ այս նախշը, այսքան սխեման, հա, բայց դե սխեման անգամ գրած չի, կետը ինչ ա նշանակում, գիծը ինչ ա նշանակում, երկու ատը երկուսի ինչ ա նշանակում, ոչ մի բան այդպես գրված չէր ուղղակի, արդեն մոտապես պատկերացումով այսպես ստացել եմ։ Ահա, սրանք էի ուզում ցույց տալ, հուսով եմ մինչև փետրվարի 14-ը կլինեն ևս տեսանյութեր, եթե չլինեն էլ, բոլորից շնորհավորում եմ փետրվարի 14-ի հետ կապված, 13-ի հետ կապված նույնպես, բոլորիդ մաղթում եմ երջանկություն, սեր, ամենակարևորը, եւ մի մոռացեք ձեր սիրելիներին անպայման ասեք, թե այս բառերը, թե որ իրան շատ եք սիրում։ Իսկ այսօր այսքանը, ինչեւ ամսի 14-ը այս պատիկում մեզ հետ կլինի, բոլորիդ մաղթում եմ լավ օր, պակա։